Ահա, մեր գեղեցկուհուն ճանապարհեցինք, իմացանք ամեն ինչ, ինչը որ պետք է գար մեզ այսօրվա համար, եղանակը, այո, ոսկի, դրամ, ամեն ինչ, այն ամեն ինչ, ինչը որ ձեզ պետք է ամեն օր իմանալ. Շատ կարևոր ինֆորմացիա։ Եվ իհարկե, չէինք կարող չիմանալ եւ չքննարկել եւ չզրուցել մի թեմայով, որն է թանգարանը, թանգարանները, այն ամեն ինչը, ինչը որ մեր հոգու եղանակն է, այն ինչը որ մեր ներաշխարի եղանակն է, որ պիտի մենք մեզ շուշուտ այսպես պարուրենք, այո, որովհետև դա նույնպես պարտադիր է։ Եվ այսպես մեր հյուրն է այսօր Արուսիա Ղազարյանը, ով Հայաստանի պատմության թանգարանի զարգացման գծով փոխտնօրենն է, բարևձեզ։ Ողջույն Արուսիա ջան, ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, շնորհակալ ենք, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալվեցիք, եւ շատ կարեւոր թեմաներից ինձ թվում է այսօր կխոսենք, թե ինչով է զբաղված Հայաստանի պատմության թանգարանի զարգացման գծով փոխտնօրենը։ Այս պահին ձեր եթերում է։ Ահա, շատ ճիշտ պատասխան։ Նախ երևի թե այսպես մի փոքր հետ գնանք ձեր հաղորդավարուհին Մարիամը, չէ՞, կարծեմ այսպես օրվա տարբեր խորհուրդները փորձեց ներկայացնել, մի փոքրիկ հավելում, հա, օրվա ուժը եթե ավելացնենք, կդառնա թանգարանների ուժը, որովհետև այսօր թանգարանների միջազգային օրը նշվում է թանգարանների ուժը խորագրի ներքո։ Ինչ է ուշանում։ Ինչով է զբաղվում առհասարակ թանգարանը, թե ինչով է զբաղվում Արուսիա Ղազարյանը, որ ավելի ձեր զբաղվածությունը հասկանանք, հետո արդեն հասկանանք թանգարանի հետագա պլանները։ Հիմնական, հա, այսպես աշխատանքային ուղղվածությունը, որ կատարվում է զարգացման բլոկում, զարգացման սեկտորում, կապված է թանգարանի մարքեթինգային ծրագրերի, հուշանվերային արտադրանքի զարգացման, մենեջմենթի, կրթական ինտերակտիվ ծրագրերի, հանրահռչակման հետ։ Այսինքն այդ ամբողջ այսպես աշխատանքային փունջն է, որով զբաղվում ենք։ Այսինքն դուք կոչված եք մարդկանց հասցնելու թանգարանում տեղի ունեցող իրադարձությունը։ Այո, այո, հասկանալի է։ Տեսեք, մենք ունենք հարուստ պատմություն, չէ՞, բնականաբար, եւ անընդհատ այդ պատմությունը ոնց որ շատանում է, եւ մենք անընդհատ ունենում ենք նյութեր, որոնք գալիս են ձեզ մոտ, եւ դուք պետք է դրանք ցուցադրեք։ Ինչպես եք կարողանում դրանք ճիշտ ժամանակին, ճիշտ, որովհետեւ կան, ես գիտեմ, կան էքզեմպլյարներ, որոնք չեն ցուցադրվում, չէ՞։ Տեսեք, Հայաստանի պատմության թանգարանում պահվում է շուրջ 400,000 թանգարանային նմուշ։ Ցավոք ցուցադրման, ցուցադրական տարածքը այդքան էլ բավական չի, շատ փոքր է, եթե համեմատենք նմուշների քանակի հետ։ Եվ հիմնականում մշտական ցուցադրությունը մոտավորապես մեր ունեցած նմուշների 10%-ն է ցուցադրվում, կամ գուցե ավելի քիչ է։ Ինչպես է, ինչի արվում մյուս հատվածի հետ, հա, բնականաբար ցանկացած թանգարանային նմուշ, այսինքն ցանկացած նմուշ, որ մուտքի արվում թանգարան, արդեն դառնում է թանգարանային նմուշ, եւ դրանք պահվում են ֆոնդերում, ուսումնասիրվում են, հետազոտվում են, մի մասը ցուցադրվում է, մյուս մասը այսպես շարունակում են մնալ ուսումնասիրողների հայացքի ներքո, բայց մենք կազմակերպում ենք պարբերաբար ժամանակավոր ցուցադրություններ, ինչը հնարավորություն է տալիս այն նյութերը, որոնք մշտական ցուցադրության մեջ տեղ չեն գտել, ժամանակավոր ցուցադրության տեսքով ներկայացնել հանրությանը։ Այսօր թանգարանների միջազգային օրն է, կարծում եմ գիտեք, եւ մայիսի 21 արդեն թանգարանների գիշեր համաեվրոպական ակցիան է, որին արդեն մեկ տասնյակ տարուց ավելի միացած է նաեւ Հայաստանն ու հայաստանյան թանգարանները։ Եվ մենք մայիսի 21-ին բացելու ենք մեր հերթական ժամանակավոր ցուցադրությունը Հայաստանի պատմության թանգարանում։ Կոչվում է «Զենք, պայքար եւ մշակույթ»։ Կարծում եմ խորագիր արդեն ձեզ հուշում է, որ ներկայացվելու են Հայաստանի պատմության թանգարանի զենքերի հավաքածուից մի այսպես շքեղ ընտրանի, կլինեն ինչպես հնագիտական նյութեր, այնպես էլ միջև այսպես նորագույն պատմություն, հա, անվանական զենքեր, ազգագրական զենքեր եւ այլն եւ այլն։ Այսինքն զենքի ցուցադրությունը տվյալ դեպքում շատ այսպես լավ հնարավորություն է տեսնելու այն նմուշները, որոնց ու շատ փոքրիկ մասն է մշտական ցուցադրության մեջ տեղ գտել եւ մեծամասնապես նաեւ առաջին անգամ է ներկայացվելու։ Այնպես որ նախ ձեզ սիրով հրավիրում եմ ցուցադրության բացումը տեղի կունենա, ինչպես արդեն նշեցի, մայիսի 21-ին 19:30-ին, որին կհաջորդի շատ այսպես հետաքրքիր համերգ, որ թեմատիկ առումով շարունակելու է ցուցադրությունը, ռազմահայրենասիրական երգերի համերգ է լինելու, ՀՀ ոստիկանության երգչախ զորքերի երգչախմբի երգիչների մասնակցությամբ։ Շատ հետաքրքիր։ Արդեն ժամը 20:00-ին։ Շատ հետաքրքիր օր է սպասվելու, ամսի 21-ը գեր հագեցած։ Այո, այդ օրը
Crete bolor thangara, nere hande sengali, stara bunuit miciotarum nero, vira canciust arva hora green hama patasan, nici pe sarta neșeția, stari thangara, neri ujne hora gire, vira canciust arii pohume bine ca nebar. Haruri zaveli thangara, hai asta nian thangara neren mi-a ițel acția in, jama tasnamek zrozroit miciev ksan, cior zrozro, hosco mai si ksan meki masine, ai sorva het șopoteng. Բոլոր թանգարաններին ենս դռները բացելու են, այցելուների առջև մուտքը լինելու է ազատ, որպես որ բոլորին ձեր համար ոչ աշխատանքային, մեր համար ֆուլ աշխատանքային, 11-ից առավոտյան մինչև կեսգիշեր թանգարանների դռները բաց են լինելու, մուտքը ազատ են լինելու եւ հետաքրքիր ծրագրերով են հանդես գալու։ Չեմ կարող։ Չես կարող։ Չէ։ Երկրում չես։ Հարմար չէ։ Հենց այդ օրն է ստեղծվում։ Ոչինչ ես կգնամ։ Գիշերը թանգարանային գիշերը կդիմավորեք ինքնատիրում, այն ոնց հասկացա։ Դու էլ մի թանգարանային էգզեմպլյար ես, մի նմուշ ես դու։ Ես ազգային արժեք։ Ինքնատիրը կդարձնես այդպես։ Լավ, հասկացանք թանգարանի այդպես միջազգային օրվա հետ կապված ունենք միջոցառում եւ այլն եւ այլն։ Իսկ այն օրերը, որոնք որ ամեն դեպքում այդպես տոնական չեն կամ թանգարանի օր չեն համարվում, ինչ առօրյա ունի թանգարանը, ինչ կյանքով է ապրում, ունի արդյոք շատ այցելուներ, տեսեք հիմա օրինակ մենք ունենք շատ տուրիստներ, վստահ եմ շատ ավելի ակտիվ է ամեն ինչ, մի քիչ պատմեք մեր տուրիստների այցերի հետ կապված, հա, եւ իրենց վերաբերմունքի, թե ինչպես են, չգիտեմ, հիացմունք, զարմանք, հետաքրքրում է, հարցնում են, թե ոչ։ Սկսեմ երևի թանգարանային առօրյայից։ Սովորաբար, երբ որ մենք ասում ենք թանգարան, միշտ պատկերացնում ենք ցուցադրություն, այսինքն այն հատվածը, որը հանրության համար է ավելի մաչելի ու հասանելի։ Բայց թանգարանը միայն ցուցադրությամբ չի, այսինքն դրա հետևում, հա, կուլիսներում բոլորովին այլ աշխատանքի կատարվում, ինչպես արդեն նշեցինք, սկսած հավաքչական աշխատանքից, որովհետև թանգարանների ֆոնդերը պարբերաբար համալրվում են, հարստացվում են գիտաշարների շնորհիվ, նվիրատվությունների շնորհիվ, այսինքն մեր գիտաշխատողները տարբեր այսպես ուղություններով փորձում են նյութեր գտնել, հայտայտել, համալրել թանգարանի հավաքածուն։ Այնուհետև դրանք մշակվում է, ուսումնասիրվում է ցուցադրությունից առաջ կամ ոչ միայն ռեստավրացիոն կամ վերականգնման աշխատանքների է ենթարկվում եւ հետո նոր արդեն ներկայացում է հանրության։ Այսինքն իրականում այդ շատ մեծ բարդ աշխատանքային պրոցեսը հանրությունը չի տեսնում, տեսնում ենք արդեն պատրաստ ցուցադրության տեսքով։ Ինչ վերաբերում է այցելուներին, ես չէի ուզենա այսպես առանձնացնել զբոսաշրջիկ կամ տեղացի, որովհետև մեր թանգարանների նպատակը միայն զբոսաշրջիկի համար գրավիչ լինելը չէ։ Ես զուտ ուզում եի հասկանալ այդ տարբերություն, այսինքն շարժը կա, գալիս են արդյոք զբոսաշրջիկներ։ Իհարկե, զբոսաշրջիկներ գալիս են, հատկապես վերջին քաղաքական իրադարձությունների ձեռնելով ռուսախոս զբոսաշրջիկները շատացան։ Մենք մեր հավաքածուներով առհասարակ, ես ոչ միայն Հայաստանի պատմության թանգարանի մասին եմ խոսում, այլ առհասարակ հայաստանյան թանգարանների հավաքածուներով, վստահաբար կարող ենք միջազգային թանգարանային հարթակում այսպես պատվավոր տեղ ունենք, վստահաբար ունենք, որովհետև այդ գանձարանի, համաշխարհային մշակութային գանձարանի մի շատ կարևոր մասնիկն ենք կազմում, հատկապես մեր հնագիտական հավաքածուն, որ աշխարհի շատ տարբեր թանգարաններ պարզապես կերազային դրա մասին, քանի որ այսպես միջազգային թանգարանային հարթակի անդրադարձանք թույլ տվեք նաև նշել, որ օրեր առաջ, բառացիորեն վերջերս մայիսի 10-ին Նիդերլանդների թակավորության ասեն քաղաքի Դրենց թանգարանում բացվեց մի շքեղ ցուցադրություն Արարատի հմայքի ներկո Գանձեր Հնագույն Հայաստանից խորագրով, որտեղ ներկայացված էր 160 ցուցանմուշ Հայաստանի պատմության թանգարանից, հիմնականում հնագիտական հավաքածուից։ Մենք նաև իրականացնում ենք ցուցադրություններ ոչ միայն Հայաստանի տարածքում, այլ նաև Հայաստանի տարածքում։ Աշխարհին ցանոթացնում ենք մեր ունեցածը։ Եվ մեկ նմուշ նաև Էջմիածնի մամերատոր Սուրբ Էջմիածնի թանգարանից։ Այսինքն սա շատ կարևոր է նաև դրսում ներկայանալու ու հասանելի ենք ճանաչելու դարձնելու տեսանկյունից։ Շատ լավ է, որ մենք այստեղ գիտենք ինչ ունենք, բայց շատ կարևոր է, որ մենք ցույց տանք, թե ինչ ունենք նաև դրսում եւ իսկապես ճանաչելի դառնանք այս դեպքում մեր մշակույթով։ Շատ հավես, իրականում ուրախացա, որ այդպես Նիդերլանդներում, հա, կա ինչ որ թանգարան, հա, ինչ որ բավականին հայտնի թանգարան է Նիդերլանդերում, դրանից թանգարանը մենք։ Այո, շուրջ 6 ամիս մոտավորապես ցուցադրությունը կշարունակի գործել դրանից թանգարանը։ Իսկ պատկերացնում եմ ինչքան մարդ նորովի կճանաչի Հայաստանը, հայաց պատմությունը, մեր մշակույթը, ինչքան հաճելի է։ Իսկ Հայաստանին սիրահարվելը հեշտ է, որ Հայաստանին սիրահարվելը։ Այո։
Այսպես։ Ես շատ քիչ եմ ճանաչում արտերկրից ընկերներ, այո, մարդիկ, ովքեր որ ճանոթներ, ովքեր եկել են եւ Հայաստան է, այսպես ասենք Մալտայի նման մի երկիրի։ Այո, իրականում իրո։ Դե մենք էլ ենք սիրահարված Հայաստանը։ Իհարկե, իհարկե, սիրահարված ենք։ Ինձ մի հարց է հետաքրքիր։ Ենթադրենք եղան պեղումներ, որոնց ընթացքում նմուշներ հայտնաբերվեցին։ Ինչպես եք դրանք կարող, ինչպես են դրանք հասնում ձեզ, եւ արդյոք կան այդպիսի նմուշներ, որոնք գտնվել են եւ չեն ցուցադրվում, բայց այսպես դիտմամբ, որովհետեւ դրանք ինչ որ ուրիշ։ Այո։ Տեսեք, նախ մենք վերջերս շատ այսպես ծերտ համագործակցություն սկսեցինք հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի հետ, եւ այդ համագործակցության այսպես պատուգները նաեւ նրան քաղում ենք նմուշների տեսքով, որովհետև մեր պեղող հնագետները սովորաբար պեղումներից հետո շատ-շատ նյութեր հենց նվիրաբերում են Հայաստանի պատմության թանգարանին, որպեսզի մեզ մոտ ցուցադրեն։ Փետրվարին մենք թանգարանում բացեցինք հողի ուժը Արտաշատի հնագիտական պեղումներին նվիրված ցուցադրություն, որի ընթացքում ցուցադրվեց ոչ միայն նյութեր, որոնք մշտական ցուցադրության մեջ են եղել, այլ նաև նոր պեղված նյութեր, որոնք վերջերս էին հանձնվել Հայաստանի պատմության թանգարանին եւ երբեւե չէին ցուցադրվել։ Այսինքն նաև շատ կարևոր համագործակցության արդյունք է պեղող հնագետի եւ թանգարանի միջեւ, որպեսզի հնագետը վստահ լինի նաեւ, որ այն նյութերը, որոնք հանձնվում են թանգարան, դրանք միայն ֆոնդերում չեն մնում, ժամանակի ընթացքում դրանք նաեւ ցուցադրվում են։ Կան որոշ ցուցանմուշներ, որոնք չեն ցուցադրվում ելնելով իր ֆիզիկական վիճակից, որովհետեւ ավելի այսպես ապահով է դրանք ֆոնդերում պահելը։ Կան նմուշներ, որոնք չեն ցուցադրվում, որովհետեւ դեռ ուսումնասիրված չեն եւ որոշակի այսպես ուսումնասիրման process պիտի անցնեն։ Այսինքն իրավիճակները իրականում շատ տարբեր են։ Կան նմուշներ, որոնք ոչ թե դիտմամբ, այլ մտածված չենք ցուցադրում տվյալ ժամանակահատվածում, որովհետև նախատեսված է մեկ այլ ցուցադրություն, որի ընթացքում ինքը ավելի շեշտադրված կլինի, այսինքն նաև այդ մարքեթինգային փոքրիկ հնարքներն էլ են բնականաբար բավականին բարդ գործ է, հաստատ ցուցադրության հետ իհարկե։ Բայց շատ հետաքրքիր։ Ես վստահ եմ, որ հետաքրքիր է, Վաչեի հարցից մի քիչ ուրիշ հարց ինձ մոտ ցակեց, վստահ եմ, որ աշխարհի ամենակուրիոզ դեպքերը եւ ծիծաղելի դեպքերը հենց ձեր կյանքում են լինում, որովհետև ինչ որ մեկը Բաքու հնարավոր է ինչ որ բան գտնի, օրինակ, չգիտեմ, ու բերի ասի, սա էսիչ բանը գտել եմ ու պարզվի դա էսինչ բան է, այ օրինակ ինչ որ կմտաբերեք ծիծաղելի դեպքեր, երբ բերել են եւ ձեզ համոզել են, որ դա ինչ որ արժեքավոր բան է։ Այդպիսի դեպքեր իրականում շատ լինում են, հատկապես մեր էջին են շատ նամակներ գրում, ուղարկում են պարբերաբար նկարներ, ինչ որ իրենց պատկերացմամբ։ Ես ուզում եմ այդ էջի մոտ բաց լինի։ Այդպես իրերի եւ փորձում են համոզել, որ տատիկից եմ ժառանգություն ստացել։ Դրանց մեջ իհարկե լինում են իսկապես նմուշներ, որոնք մեր մասնագետները անմիջապես նայելուց հետո կապ են հաստատում եւ խնդրում են վերել թանգարան, որպեսզի ավելի այդպես տեղում տեսնեն, բայց նաեւ լինում են հուշանվերների տեսքով նմուշներ, որոնք այդպես վերնիսաժից գնված կամ մեկ այլտեղից որպես այդպես են համոզել, որ շատ հին է, պարզապես հին աշխատը թանգանի աշխատողի պատկերացմամբ եւ մյուս շատ տարբեր պատկերացում շատ տարբեր է իրականում իմ պատկերացումը հինը 15 տարի առաջն է, ինձ բայց 15 տարի առաջ է, տարբերությունը քանի հազարամյակ գոնե։ Իսկ որն է ամենահին նմուշը, որը այդպես դժվար է ասել ամենահին, որովհետև քարի դարից սկսած մենք նմուշներ ունենք, գիտեք, օշիկը, որ 4000 տարվա պատմություն ունի եւ այլն։ Քարի դարից սկսած տարբեր նմուշներ կան եւ ամենահինը բնորոշելը մի փոքր սխալ կլինի, որովհետև հստակ չի, հա, մենք դարերով ենք արդեն թվագրում, ոչ թե թվականներով, դրա համար այդ ամենահինը հարաբերական կողա այդ դարի փետրվարին է մեկը։ Ահա, չի կարող ասել, ամիսներով մեծ է։ Բայց համարվում է կոշիկը, չէ՞, որը։ Չէ, ոչ մի, դրանից առաջ մենք հնա 5 հարի դարից դեռևս սկսած նմուշներ ունենք իհարկե։ Բսի, բայց ասում եմ, մենք պիտի մի օր դնանք։ Ես ֆայլն եմ հիշում ամենասկզբում, որ դրված է։ Այո, ցավոք այս պահին դեռ պատմության թանգարանում շարունակվում են օթափողության համակարգի հետ աշխատանքներ եւ մշտական ծուսադրությունը հասանելի չի, բայց մենք ունենք 3 ժամանակավոր ծուսադրություն, որոնց երկուսին արդեն այսպես քիչ թե շատ անդրադարձ ազենքերը, որ բաց կլինի մայիսի 21-ից, Արտաշատի հնագիտական պեղումներին նվիրված ծուսադրությունն է դեռ շարունակում գործել, եւ ապրիլի 7-ին մենք բացեցինք նաեւ դրվագներ ինքնության զարդ խորագրով ժամանակավոր ծուսադրությունը, որտեղ ներկայացրել ենք հայ 18-ից 20-րդ դարերի հայ կանանց զարդերը, շուրջ 250 նմուշ, այսինքն կարող են աղջիկական հարցեր են դա պետք է գալ եւ տեսնել, կարծում եմ։ Այո, ես պատկերացնում եմ ինչա կատարվել այնտեղ, պես զարդ ու գեղեցիկ զարդ գնահատող
կանայք էսպես հավաքվել էր։ Զգաք կտեսնեք եւ նաեւ հետաքրքիր է։ Այս ընդհանրապես թանգարանային նմուշ չի։ Նաեւ ցուցադրությունը համադրված է լուսանկարներով, ինչը շատ կարեւոր է ցույց տալու համար, թե զարդերը ինչպես են կրել, որովհետեւ շատ զարդեր ցավոք այսօր գործածությունից դուրս են եկել, բայց արխիվային լուսանկարները գոնե մեզ հուշում են, թե դրանք ինչ իրավություն են ունեցել։ Նաեւ կատալոգ են հրատարակել հենց զարդերի հիման վրա, որտեղ դուք կարող եք շատ ավելի մանրամասն այս կտեսել զարդերը, կարդալ դրանց խորհրդաբանություն, իմաստաբանությունը, որ զարդանախշը ինչ է նշանակում, ինչ զարդի վրա են կրել եւ այլն եւ այլն։ Լավ, իսկ ինձ հետաքրքիր է, տեսեք, դուք զարդերից խոսեցիք, եղել է արդյոք այդպիսի դեպք, որ չգիտեմ ինչ որ դիզայներ գա, տեսնի այդ զարդերը եւ որոշի օրինակ նմանատիպ նմուշի տեսքով նոր զարդ ստեղծի։ Եվ վերջո հիմա Հայաստանում բավականին շատ է այդ։ Իրականում մենք ինքներս ենք պատրաստում նաև։ Թանգարանը ունի հուշանվերային տաղավար և յուրաքանչյուր ցուցադրության զուգահեռ մենք ներկայացնում ենք նաև տվյալ ցուցադրության թեմային համապատասխան կամ թեմայի շրջանակում հուշանվերային տեսականի։ Չէ, տարբեր վարպետների հետ ենք համագործակցում։ Զարդերի դեպքում եւս բավականին այսպես հարուստ ընտրանի ենք հուշանվերային առաջարկել, տեսնես եւ նմանատիպ ինչ որ բան գնես, ի՞նչ հավես կլինի։ Այդ հնարավորությունը կա, այսինքն ունենք եւ պատճեններ, հա, կրկնօրինակներ զարդերի եւ նաեւ պարզապես մոտիվներով պատրաստված զարդեր, մեր ոչ միայն զարդեր, առհասարակ հուշանվերային տեսականին բավականին հարուստ է եւ յուրաքանչյուր հուշանվերի հետ տրվում է նաեւ անձնագիր, որտեղ ներկայացվում է, որտեղ դուք կտեսնեք եւ բնօրինակի լուսանկարը եւ նաեւ, այո, զարդի լուսանկարը, ֆիզիկական տվյալները եւ նաեւ իմաստաբանությունը, ինչը շատ կարեւոր է հայերեն եւ անգլերեն լեզվով։ Այո, այսինքն զարդ ուղղակի կրելու համար չէ, որպեսզի հասկանաս իրականում ինչ ես կրում։ Այո, իհարկե, այնպես որ սիրելի հեռուստադիտող կանայք, ձեր ամուսիններից պահանջեք, ոչ թե Սվարովսկի կամ այնտեղ Տիֆանի կամ նմանատիպ հիմարություններ, որոնք ոչ միտք ունեն, ոչ բան, բայց ունեն աստղաբաշխական արժեքներ, բնականաբար գնեք այն, ինչը որ նախ պատմություն ունի, հետո միտք ունի, հետո մոտիվները, եւ հետո անձնագիր ունի, կարող է երկրից դուրս։ Միանշանակ, որովհետեւ շատ զգուշ է։ Եվ նվերը, ախր հրաշալի նվեր է դա, հատկապես եթե օրինակ, չգիտեմ, դրսից հյուր ունես, այս ամռանը բոլոր մեր սփյուռքայերը կգան մասիսը տեսնելու, այ կարելի ինչ որ գեղեցիկ զարդ նվեր, շատ լավ, ես օրինակ չգիտեի իրականում, չգիտեմ, երևի վատ է, որ չգիտեի, այսինքն վաղուց չեմ եղել, բացի նրացնելուին պետք է գաք եւ տեղում ծանոթանաք ցուցադրությունների եւ հուշանվերային։ Շատ հավես։ Տեսեք, խոսեցինք այն մասին, որ ես բաց թողում ունեմ, այսինքն վաղուց չեմ եղել։ Երիտասարդության ձգտումը դեպ թանգարան կա։ Փորձում ենք նաև թանգարանի աշխատանքով ավելի նպաստել այդ մոտիվացնել, ինչպես միայն ցուցադրություններով չսահմանափակվել։ Այդ դուք նշեցիք, թե տարվա մեջ 1-2 թանգարանային տոն է բոլորը ակտիվ մասնակցում են եւ այլն, ինչի արվում մյուս օրերին։ Մենք փորձում ենք նաև մյուս օրերին եւս չեմ ասում նույն ակտիվությունը ինչ թանգարանային գիշերը, որովհետեւ այդ օրը էսպես ախտում։ Դե բնականաբար, ի վերջո տոնն է դարձել, բայց ներկայանալ տարբեր միջոցառումներով, նկատի ունենալով ամենատարբեր լսարանը։ Այս ընթացքում հատուկ կրթական ծրագրեր է մշակվել, ինտերակտիվ խաղային կրթական ծրագրեր փոքրիկ այցելուների համար, որպեսզի իրենց համար ցուցադրությունը չլինի այնքան բարդ, ցանցալի կամ այսքան խաղերի միջոցով են փորձում տեսնել, սովորել, անմիջական մասնակցություն ունենալ, ինչը վստահ ես մեմ շատ ավելի տպավորիչ է դառնում իրենց համար եւ շատ ավելի ընկալելի է դառնում նյութը։ Ունենում ենք ցուցադրությունների զուգահեռ դասախոսություններ, նաեւ ինտերակտիվ դասախոսություններ, workshop-եր, օրինակ անցյալ տարի, երբ որ մենք տարազի ցուցադրություն բացեցինք 4 ամիս տևողությամբ, այդ ընթացքում մենք նաեւ տարբեր workshop-եր արեցինք տարազի վրա արված զարդանախշերի միջոցով, օրինակ դաջեր էինք պատրաստել եւ մեր այցելուները հնարավորություն ունեն տեղում շապիկը, պայուսակը կամ մեկ այլ իրենք դաջել, ընտրել զարդանախշը, գույնը, իմանալ դրա խորհրդաբանության մասին, դաջել, կրել, վերցնել իրենց հետ։ Այսինքն նաեւ այսպիսի ինտերակտիվ հատվածներ ենք հավելում մեր գործունեությանը, շարժելու ու գրգռելու, այո, նաեւ երիտասարդներին հետաքրքիր լինի թանգարանը, կամ մեր համերգային ծրագրերի միջոցով ենք փորձելու դեպի թանգարան բերել։ Օգնում է այդ մեթոդը, որովհետև ինձ ամեն դեպքում այսպես ներսս շարժեց մի տեսակ։ Լավ, իսկ դպրոցները ինչ են անում ձեզ, ոչ թե օգնելու, այլ
Երեխաների մեջ այդ հետաքրքրությունը շարժելու անում են թե ոչ, շատ են արդյոք դպրոցական այցելուները, դպրոցական խմբերը։ Հատկապես վերջին տարիներին, երբ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության կողմից, այսպես շրջանառության մեջ դրվեց աբոնեմենտային համակարգը, որով մեր աշակերտներին հնարավորություն է տալիս տարվա ընթացքում 3 թանգարան անվճար այցելելու, դա շատ ավելի նպաստեց եւ ակտիվացրեց այցերը դեպի թանգարաններ, ինչ խոսք, բայց նաեւ մեր այս ինտերակտիվ ծրագրերը եւս նպաստում են, որովհետեւ երբ որ մեկ խումերից մեկը գալիս է թանգարան եւ մասնակցում է նման խաղերի, հետաքրքրում է արդեն հաջորդին բնականաբար եւ հետաքրքրում է եւ իրենց դպրոցներում են արդեն տարածում այդ տեղեկատվությունը եւ այսպես ձնագնդի էֆեկտով գնալով ավելի մեծանում է, այո։ Իսկ մի այսպեսի կիրառական հարց, ճիշտ ասած ես գիտեմ, որ թանգարաններում չի կարելի նկարել։ Արդյոք մեր պատմության թանգարանում կարելի է նկարել նմուշները։ Արդեն այո։ Բնականաբար խոսքը պրոֆեսիոնալ լույսով, հա, պատմության մասին է։ Այո, այսպես, մոտավորապես այսպես տեսախցիկներով։ Հեռախոսներով եւ սիրողական տեսախցիկներով միանշանակ հնարավոր է, խրախուսելի է, որովհետեւ դա նպաստել է նաեւ հանրահռչակմանը։ Եվ պրոֆեսիոնալ նկարահանումը դա արդեն այլ հարց է, բայց ցանկացած այցելու կարող է գալ, տեսնել, լուսանկարել, լուսանկարվել նմուշների կողքին, այնպես որ այդ առումով ավելի ազատ ենք։ Ես արտերկրում եղա մի թանգարանում, որտեղ Ռեմբրանտի գործներ ուզում նկարել եւ չթողեցին։ Չթողեցին, ասացին կարող ես նկարել, բայց թաքուն եւ առանց լույսի։ Ասես ինչի առանց լույսի, ասաց որովհետեւ այդ լույսից նկարը փչանում է։ Դրա համար ես էլ խոսքումը շեշտեցի, որ լույսով չէ, բայց մնացած տարբերակներով հնարավոր է։ Գեղանկարների դեպքում շատ ավելի մեծ է, հա, այդ ազդեցությունը։ Իսկ ես մտածում եի ոչ թե այդ պատճառով չի թույլատրվում, այլ այդպես ինչ-որ կեղծելու կամ Չէ, դե հեռախոսով նկարում եմ ես։ Չնայած մարդիկ կան, որ կարող են կեղծել։ Եթե կեղծելու նպատակ ունենան, կարելի է կատալոգներից էլ ուղղակի նայել եւ կեղծել։ Շատ դրամաբանական է, ինչ խոսք։ Լուսանկարելը միանշանակ նպաստում է հանրահռչակմանը։ Այո, նկարում են, սոցցանցերում են տեղադրում, հիշում են, որ թանգարաններում են, հետո ի վերջո հիշում են, եւս մեկ անգամ թերթում են, նայում են, հիշում են նպատակը, կրթելն է, որպեսզի տարածել, երբ տարածել, այո։ Այո, իհարկե։ Եւս մեկ անգամ հիշեցնենք, որ մայիսի 21-ին, այո, ժամը 19:30-ին Հայաստանի պատմության թանգարանում կբացվի Զենքեր, պայքար եւ մշակույթ խորագիրը գրող ժամանակավոր ցուցադրությունը, որին կհաջորդի նաեւ ռազմահայրենասիրական երգերի համերգ ՀՀ ոստիկանության երգչախմբի մասնակցությամբ։ Այդ հրաշալի առիթ է ցանոթանալու։ Դուք վարեցիք, դուք սիրուն խոսեցիք, գնացիք, ո՞նց շուշուկ դակ։ Դե եթե շուշուկ գրավիրես, գնա 90%-ը արեցիք։ Գեք մի բլոկ տանք։ Հա, եկեք դուք ձեր առանցին էջում եք։ Իսկ մնացած թանգարաններն էլ ամսի 21-ին, թե հենց այսօր ունեն բաց դռներ։ Տեսեք, եւ այսօր է բաց դռները։ Մայիսի 18-ը ամփոփող 1977 թվականից հրճակված է որպես թանգարանների միջազգային օր։ Թանգարանների գիշերը լինում են նախորդող կամ հաջորդող շաբաթ օրը, երբեմն համընկնում են, երբեմն չեն համընկնում։ Իսկպես այս անգամ եւ այսօր է մուտքը ազատ բոլոր թանգարանների ժամը 11:00-ից մինչև 18:00 եւ մայիսի 21-ին արդեն առավոտյան 11:00-ից մինչեւ 24:00, այնպես որ 2 օր ունենք այցելելու, անվճար այցելելու թանգարաններ, վայրելու թանգարանային միջոցառումները եւ մասնիկը դառնալու այս տոնին։ Իհարկե, սիրելիներս, այնպես որ այսօր ունեք հրաշալի հնարավորություն, դեռ 4 ժամ ունեք, որպեսզի պատրաստվեք եւ վազեք, որ հրաշալի օր ունենաք, հետո երեկոյան արդեն հավաքվեք ձեր սիրելիների միջավայրում եւ պատմեք, թե ինչ հրաշալի բաներ եք տեսել, ինչու ոչ փաստորեն մեզ մոտ կարելի է նկարել, կարող եք այսպես նկարները ցույց տալ, որպեսզի արդեն մայիսի 21-ին թանգարանային գիշերը գնաք եւ բոլորով այդպես հրաշալի օր ունենաք։ Շնորհակալ եմ ձեզ, շատ հաճելի զրույց ունեցանք, այսպես գերագույն հաճույք վայելեցինք ձեզանից, վստահ եմ ձեր այցելուները ամեն անգամ մեզպես բավարարված դուրս են գալիս։ Շնորհակալ եմ շատ, ապրեք, որ մեր հյուրն եք, փոխադարձաբար շնորհակալություն, սիրով հրավիրում եմ եւ այսօր կարող եք գալ եւ 21-ին եւ ոչ միայն այդ 2 օր, այնպես որ կսպասենք ձեզ թանգարանի եւ կգանք։ Ձեզ նորանոր հաջողություններ, թող ձեր արած աշխատանքը այսպես ծաղկի, բարգավաճի, որովհետև երևում է, որ դուք այդ ամենը սիրով եք անում։ Շնորհակալ ենք ձեզ, Սիրելի հեռուստադիտող, այս էջի համար այսքանը շնորհակալ ենք, որ հետևեցիք մեզ, այսօր ես շատ շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ հանձնավորություն եմ այսօր ես։ Բացի ինձնից։ Քեզից միշտ։ Շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ, որ դու կաս իմ կյանքում եւ որ դու հայտնվեցիր։ Քեզ։ Կարող ես չէ հրաժարվել։ Իհարկե։ Գովազդով ընդհատվենք, իսկ ես Վաչեին պարզաբանեմ իր վերջը։ Տես, դու կարող ես, չէ՞ օրինակ։